Վարդավառը հայարակելական եկեղեցու 3-րդ տաղավարտոնն է, եւ ինչպես մնացած տաղավարտոնների դեպքում հաջորդող 2 շաբթին մերելոց հիշատակության օր է։ Բոլոր եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագի հիշատակ ննջեցյալների։ Զիվորյալ եկեղեցին մենք ենք, որ ապրում ենք այս երկրի վրա, եւ զիվոր ենք ինչու՞ համար, պայքարում ենք չարի դեմ։ Ննջեցյալները արդեն չարի դեմ պայքարած, հաղթանակած գնացել են, դրա համար կոչվում են հաղթական եկեղեցի, եւ մենք զինվորյալ եկեղեցին, հաղթական եկեղեցին մի ամբողջ կառույցի մեջ են, վերև Աստված, եւ այս երկու եկեղեցիները միասին են եւ միասին փառաբանում ենք Աստված։ Համարվում է, որ ննջեցյալներն իրենց կյանքի ընթացքում գործած որևէ մեղքի համար հնարավոր է, որ զղջացած չլինեն, եւ նրանց հոգիներն ունեն մեր աղոթքների կարիքը։ Մենք մեր աղոթքերը խնդրում ենք Աստծո, որպեսզի Աստված ես նկատմամբ ողորմած եւ բարեկույտ կրծի մեր հոգիները մաքրելով այդ մեղքերից, լուսերով ողորմելով եւ ինքի արքայության ներժանացնի։ Մեր բոլորի հավատքը եւ հույսը այս է, որ այսօրին գալիս ենք աղոթում ենք ննջեցյալների համար։ Արդեն 4-րդ տարին տաղավարտոներին հաջորդող մերելոց 2 շաբթիներն աշխատանքային չեն։ Շատ ճիշտ որոշումա, որ առանձին է Վարդևառը, առանձին պայծառակերպության տոնը եւ մյուս բոլոր հաջորդող տոներից հետո մերելոց է։ Բոլոր շատ ճիշտ որոշումա, բոլորին դա հարմար է, ոչ աշխատանքային որ հայտարարելը։ Հիմա որ հատուկ մերելոց կա, մերելոցի օրերն են գնում գերեզման։ Այսօր մերելոց է, գալիս ենք եկեղեցի, մոմ ենք վառում մեր հանգուցյալների հիշատակին, հիշում ենք նրանց, դա անհրաժեշտ է։ Աստծո մեն ճիշտ է սա, այսօր գնալու համար։ Սովորաբար բոլոր եկեղեցական տոներից հետո մերելոց է, չէ՞ լինում, ասենք եկեղեցական տոներին ընդունված չի գնալ գերեզմաներ, մնացած արարողությունները մերելների հետ կապված, բայց մեր սորը մերելոցին իհարկե ճիշտ է։ Ճիշտ է, դա է, էլի դա մենք ենք գնում։ Գերեզմանատների ճանապարհներն այսօր հատկապես բանուկ են դարձել, իսկ ծաղկավաճառների հաճախորդներն էլ շատացել են։ Գերեզմանատան հարևանությամբ արդեն 20 տարի ծաղիկներ վաճառող այս կինը վկայում է, որ տոնի օրը ևս հարազատների շիրիններին այցելողները շատ են եղել։ Երեք ավելի շատ են եղել, ասես թե այսօր։ Ձեր կարծիքով ինչի է այդպես։ Դե մարդիկ այդ ժամանակ այդ վախտա ունեցել, այդ վախտա գնում։ Մարդկա չի գնում ուրախանում, գալիս առաջ իրատխրություն, նոր գնում է ուրախության։ Այդպես էլ կա։ Մարդկա իր գնի լավ ուտում, խմա, նոր հիշումա մեռալը։ Այդպես բաներ էլ կա։ Կյանքը թենց է։ Եկեղեցին կրկին հիշեցնում է, որ տոնին գերեզմանատուն չպետք է այցելել։ Եկեղեցու կանոնի համաձայն մենք պետք է գանք եկեղեցի մեր աղոթք անենք փառաբանել այդ տոնը։ Եվ գերեզմանոց գնալ չի կարելի։ Եվ եթե քանանեն ասենք այդ օր հոգեանգիստ դերը չի անի, որտեղ չի կարելի։ Եվ գերեզմանոց գնալ այդ օրը ճիշտ չէ, սխալ է։ Դրա համար մեր հայրը հատուկ օր են հաստատել։ Գալիս ենք եկեղեցի միասին փառաբանում ենք Աստված տոնի առթով, հաջորդ օրն է գնում գերեզմանոց ննջեցյալների հետ փառաբանելու Աստված։ Որովհետև եկեղեցական տոները ավելի կենթանի մարդկանց տոներն են։ Խաչանուշ Գրիգորյան, Վահե Սաֆարյան, Լրաբեր։